Մեկ սեղանի շուրջ հավաքվել են 30 թուրք և 20 հայ կին գործարարներ, քննարկելու առևտրատնտեսական կապեր հաստատելու հնարավորությունը։ Հայ-թուրքական սահմանը փակ է, սակայն հայերի և թուրքերի միջև բարեկամությունը սահման չի ճանաչում, ասում է Թուրքիայի արևելյան գործարար կանանց միության նախագահը։ Երբ Հայաստանի փողոցներով շրջում ենք, այնքան դրական լիցքեր ենք ստանում, այնքան հարազատ է ամեն ինչ թվում։ Մեր մշակույթներն իրար շատ նման են, ինչը ենթադրում է, որ տնտեսական կապերում ևս կարող ենք հաջողակ լինել, բայց անելիքները շատ են և դրա գլխավոր խոչընդոտը փակ սահմանն է, բայց դժվարությունները հաղթահարելու համար են։ Հայ-թուրքական սահմանի փակ լինելու պատճառով արտահանման ծախսերը բավական բարձր են, ինչից տուժում են և Հայաստանը, և Թուրքիան։ Մենք մի կարևոր առաքելություն ունենք՝ ի հայտ բերել երկու կողմերի միջև տնտեսական գործակցության իրական պոտենցիալը։ Պետք է հասնենք նրան, որ փակ դռները բացվեն և գործարկվի գոյություն ունեցող երկաթուղին։ Հայաստանի արտաքին առևտրի մոտ 60%-ը պետք է լինի Թուրքիայի հետ։ Գործարար ֆորումի մասնակիցները ամենատարբեր ոլորտներից են՝ զբոսաշրջություն, բժշկական կոսմետոլոգիա, հրուշակեղենի, արհեստագործական իրերի ու տեքստիլի արտադրությունից մինչև շինարարություն և շինանյութերի արտադրություն։ Տարբեր են ոլորտները, մեկն է նպատակը՝ աջակցել կանանց ձեռնարկատիրությանը և խթանել արտահանման ներուժ ունեցող ոլորտների զարգացումը։ Հասել ենք բավականին հաջողություններին, օրինակ անցյալ տարի լինելով Դիարբեկիրում ստորագրեցինք 7 պայմանագիր։ Իրանց ժամանումը այստեղ սա հերթական քայլն է մեր ծրագրի։ Այդ 7 պայմանագիրը մենք համոզված ենք, որ կունենա իր շարունակությունը։ Գործարար ֆորումն ավարտվում է, հերթը ցուցահանդեսինն է։ Մասնակիցները դատարկաձեռն չեն եկել, յուրաքանչյուրը բերել է սեփական արտադրանքը, բանակցությունները ավելի պատկերավոր ու շոշափելի դարձնելու համար։ Սեյդա Ալանթաշը Դիարբեկիրից է, զբաղվում է դեկորատիվ ապակես ալիքների արտադրությամբ, նպատակ ունի գործունեությունը ընդլայնել և այն շարունակել հայ գործարարների հետ։ Դիարբեկիրում անմիջական արտադրող չենք, բայց տարածաշրջանային ներկայացուցիչ ենք։ Շփվել ենք հայ կին գործարարների հետ, սպասելիքները մեծ են։ Այս տաղավարի կողքով դժվար է անտարբեր անցնել։ Հայաստանի շունչն ու ոգին կերամիկական իրերի միջոցով իր տաղավարում ներկայացնում է միջազգային բազմաթիվ մրցանակների արժանացած Հասմիկ Մուրադյանը։ Ուզում է սիրողական մակարդակից անցնել բիզնես գործունեության և հայկական մշակութային իրերը կերամիկական իրերի տեսքով ներկայացնել Թուրքիայում։ Բոլորը իմ աշխատանքներ են, անհատական աշխատանքներ են և ամեն մեկը յուրօրինակ և չի կրկնվում։ Իսկ նպատակը պարզապես համագործակցել։ Գործարար ֆորումը կշարունակվի 2 օր։ Այդ ընթացքում թուրք գործարար կանայք կծանոթանան Հայաստանի բիզնես միջավայրին, հարկային և մաքսային համակարգերին և ընկերությունների գրանցման ընթացակարգին։ Հովհաննես Պարաշյան, Միքայել Թումանյան, Armnews։